Դուք փակել եք արցախցիների վերադարձի էջը, իսկ Ադրբեջանը փակել է, պետական ֆինանսավորում է տալիս հայտնի ՀԿ-ներին, որոնք խոսում են ադրբեջանցիների Հայաստան վերադարձի մասին։ Այդ հայլային քաղաքականությունը որևէ կերպ չի աշխատում, ադրբեջանցիների վերադարձը դարձել է պետական քաղաքականություն Ադրբեջանի համար, ու ինչքան էլ դուք չխոսաք արցախցիների բնական վերադարձի իրավունքի մասին, Ադրբեջանը միևնույն է խոսում է։ Հետևաբար, այո, Հայաստանը պետք է պաշտպանի Արցախի ժողովրդի վերադարձի միջազգային իրավունքի միջազգայնացման օրակարգին։ Սիրելի հայրենակիցներ, 18 թվականին դուք ընտրել եք այս իշխանություններին։ 21 թվականին եւս ընտրել եք այս իշխանություններին։ 18 թվականից հետո պատերազմ եղել է, 21 թվականից հետո պատերազմ եղել է։ Հետևաբար այն հայտնի լոզունգները, որ միայն ու միայն մենք լինելու պարագային պատերազմ չի լինի, դա ուղղակի ապացուցված սուտ է։ Տեղի է ունենում, այո, ինքնության համար պայքար։ Ֆիզիկական գոյությունը Արցախում հիմա չկա, բայց նաև սեփական ինքնության պաշտպանության համար այս իշխանությունը ոչինչ չի անում, հերիք չի։ Մի հատ էլ պատերազմում այն մարդկանց դեմ, ովքեր ասում են, որ որևէ բան պետքա անել։ Հայաստանում չկա որևէ ընդդիմադիր քաղաքական ուժ, ավարտում եմ, ով տարածքային պահանջ ունի հարևան երկրների նկատմամբ, բայց սեփական ինքնությունը պաշտպանելը օրվա հրամայական է, պատմական հրամայական։